Այս պահին մի քանի տասնյակ մեր քաղաքացիներ ներկայացրել են դիմումներ հետաքրքրվածություն ծրագրի, ուրեմն մեջ ընդգրկվելու, վստահ եմ, որ այս որոշումը ընդունելուց հետո, որտեղ շատերը հարցնում են, թե որտեղ է ֆիքսված գումարը, որ պետք է ստանան, պայմանները, որոնցով պայմանագիրը կարող աջակցել ճանաչվել եւ այլն, այս մանրամասները ունենալուց հետո վստահ եմ, որ զինկոմիսարիատների աշխատանքի շնորհիվ այդ թիվը կաճի։ Պետք է հաշվի առնենք, որ առաջի անգամ ենք անելու, համարում եմ, որ 100 զին ծառայողի ներգրավում այս ծրագրով արդեն լավ արդյունք կլնի առաջի ծրագրի համար, իսկ առաջկա զորակոչին ավելի ինտենսիվ նաև կպատրաստվենք դպրոցներով զորակոչային ռեսուրսի հետ աշխատելով։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։